Երևի աշխարհում եզակ յանի Գոլփաշինյանը երբ որ ամենօր լայվ անում իր Facebook-ներում, դա անընդունելի է երկրի առաջի դեմքի համար։ Դա հայտարարություն է միանշանակ։ Դա շատ վտանգավոր է նախ իր համար, որպես անձ, որպես հայ, որպես վարչապետ։ Այսինքն այդ ուղիղ հերարձակումներով խոսելը անգամ չի կարելի, իհարկե չի կարելի։ Ժողովրդական վարչապետ։ Եթե ժողովրդական վարչապետ է, ապա ժողովուրդը ամենօր հավաքված, մեկը Ռուսաստան, մեկ օղները, մեկը շորեր, մեկը տաքսի, չգիտեմ, հազարավոր խաղող չեն կարող մթերեն։ Ինչու է հանրապետության բոլոր վարչապետ, բոլորս դե վարչապետներ են, բացի ինձ, չէ՞, ես Արցախի հանրապետությունում հանրապետությունում եմ ապրում։ Դուք բոլորդ վարչապետներ եք, հիմա գնացեք Նիկոլ Փաշինյան, այսօր տեսել եք Նիկոլ Փաշինյան։ Հա, բարևելա ձեզ ձեռում։ Ինտերվյու տվել է, հա։ Բա դուք վարչապետ չեք բոլորը։ Դուք վարչապետ չեք, ձեզ չի հայտարարել հրապարակում, դուք բոլորդ վարչապետ եք։ Հիմա տիկնայք եւ պարոնայք վարչապետներ, ի՞նչ կա Հայաստանի Հանրապետությունում։ Ես կարող եմ բոլորիդ հարցնեմ, այդ ինչ չի վերաբերում, ձեզ է վերաբերում։